Ռուսաստանի ու Արևմուտքի Խաչմերուկում հայտնված Վրաստանը ներքին ու արտաքին պայքար է մղում նոր աշխարակարգում իր դիրքը զբաղեցնելու համար։ Ամիսներ տևած ներքին խշդուժություններից ու խորհրդարանի ընտրություններից հետո էլ հարևան երկրում իրավիճակը չի հանդարտվում։ Վրաստանը պարակտվել է չկողմնորոշվելով ռուսական ու եվրոպական ապագաների միջև։ Հարաբերական դադարից հետո Թբիլիսիում կրկին կրքերի ժայթքում է եղել։ Չհամակերպելով ընտրության արդյունքի հետ, կոալիցիա հանուն փոփոխությունների ընդդիմադիր ուժը վրանային ավան էր ստեղծել Թբիլիսիի պետական համալսարանի մատույցներում։ Ցույցի մասնակիցների պնդմամբ մտնում են քվեարկության արդյունքի չեղարկման պայքարի նոր փուլ։ Ցանկանում ենք փոխել կառավարությունը, քանի որ ընտրություններն անարդար են եղել։ Հետևաբար պահանջում ենք նոր ընտրություններ։ Այդ փոփոխություններից հետո ճանապարհ կհարթվի դեպի Եվրոպա։ Ուզում եմ, որ խաղաղություն լինի, ապրենք միավորված Վրաստանում։ Ցանկանում եմ, որ բոլորի երեխաներն ապրեն բարեկեցիկ ու ազատ Վրաստանում։ Դրա համար էլ եկել եմ իմ ձայնը լսելի դարձնելու։ Այս ցույցին մասնակցում եմ, որովհետև աննախադեպ ընտրակերտիկներ են գրանցվել։ Նման ընտրախախտումներ ոչ մի իշխանության օրոք չեն եղել։ Սա նշանակում է, որ այս ընտրությունները չեն արտացոլում ժողովրդի կամքը։ Ակնկալում ենք մեր ամերիկացի ու եվրոպացի գործընկերների աջակցությունը։ Խաղաղ սկսված ակցիան, սակայն խաղաղ չի ավարտվել, իշխանության նյարդերը տեղի են տվել, մեծ թվով ոստիկաններ ու հատուկ ջոկատայիններ են բերվել, նրանք ակցիայի մասնակիցներից պահանջել են 15 րոպեում քանդել վրանները, այնուհետև ուժայինները բախվել են ակտիվիստների հետ։ Ոստիկաններն ապամոնտաժել են բարիկադներն ու հեռացրել մեքենաները, որոնցով ընդդիմադիրները փակել էին Թբիլիսիի փողոցները։ Տարածքից դուրս են բերվել նաև ջրցան և հրշեջ փրկարական մեքենաները։ Ուժայինները սկսել են ձերբակալել մայրաքաղաքի կենտրոնում վրանային ճամբար տեղադրած ցուցարարներին։ TV մթավարի օպերատորին Վրաստանի ոստիկանությունը բերման է ենթարկել առանձնակի դաժանությամբ։ Ներքին խշդրությունները խորացնում են պարակտումը նաև քաղաքացիների միջև։ Վրաստանի իշխանամետ բնակիչները լեզվակրվի մեջ են մտել փողոցները փակած ընդդիմադիր ակտիվիստների հետ։ Ինչ վրացիներ եք դուք, դուք չեք մարմնավորում Վրաստանը, ինչի եք վերածել փողոցները, գնացեք ձեր Եվրոպան։ Ներքաղաքական պայթյունավտանգ իրավիճակ է նաև Վրաստանից անկախացած Աբխազիայում։ Երկրում հեղաշրջման փորձ է արվել։ Ի տարբերություն Վրաստանի, այստեղ իշխանությունն ու ընդդիմությունը կարողացել են համաձայնության գալ։ Աբխազիայի ընդդիմության հետ մոտ 8 ժամ բանակցությունից հետո նախագահ Ասլան Բժանյան և վարչապետ Ալեքսանդր Անկվաբը հրաժարական են տվել։ Սակայն կամ մեկ պայման, ցուցարարները լքում են կառավարական շենքերը, հակառակ դեպքում հրաժարականները կչեղարկվեն։ Ըստ աբխազական լրատվամիջոցների, ընդդիմությունն ունել է պայմանը, նոր նախագահը կընտրվի արտահերթ ընտրություններով, իսկ մինչև այդ նախագահի պաշտոնակատար կդառնա փոխնախագահ Բադրա Գունբան, կառավարությունն էլ կղեկավարի նախկին վարչապետ Վալերի Բգանբան։ Պատերազմ է տեղի ունեցել այս հողը պաշտպանելու համար, որպեսզի մեր էթնոսը չվերանա։ Մեր պահանջների մեջ չկա ոչինչ, որ դեմ լինի Ռուսաստանին։ Մենք վաղուց ենք ընտրել մեր ուղին, մեր ռազմավարական գործընկերոջը։ Այստեղ հարցն այլ է, մեր լինել չլինելու խնդիրն է։ Սուխումում իրավիճակը կտրուկ սրվել էր նոյեմբերի 15-ին Ռուսաստանի հետ ներդրումների վիճահարույց պայմանագիրը վավերացնելու դեմ ցույցերի ժամանակ։ Այդ փաստաթուղթը ենթադրում է տնտեսական շատ լայն արտոնություններ ռուսաստանցի խոշոր ներդրողների համար։ Ըստ իշխանության, այն տնտեսական օգուտներ կբերի։ Ընդդիմության պնդման պայմանագիրն ազգային շահերին դեմ է, և ռուսական կապիտալի համար արտոնյալ պայմաններ ստեղծելով կկործանի տեղական փոքր ու միջին բիզնեսը։ Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։